Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մոտիվացիան հետևյալն է, որ իրանք չզգան այն, ինչ որ մենք ենք զգում այս պահին, այն ցավը, այն կարոտը, հայրենիքի կորուստը, հանուն այն մնացյալ երեխաների, որոնք ունեն բոլորը, ու այս հրաշք բնության, այս հայրենիքի համար, որովհետև զոհել սեփական զավակի հանուն հայրենիքի, ու այսօր մաս-մաս հայրենիքը բաժանել, նվիրատվություն անել անհատույց, այդ ճիշտ չի։ Ուզում եմ, որ բոլոր սթափ քաղաքացիները, որոնց համար թանկ է իրենց հայրենիքը, իրենց զավակները, միանան այս պայքարին, որ վաղը չգաղթենք հայրենիքից։ Կոնկրետ ես գաղթելու տեղ չունեմ, որտեղ իմ սուրբ շիրին էստեղ է, ես չեմ կարող իմ շիրինը թողեմ գաղթեմ ուրիշ երկիր։ Ես իմ հայրենիքն եմ ուզում, ես ուզում եմ, որ իմ երեխաները հայ մեծանան։